Հարգելի գործընկերներ, ես լսում էի հարակից զեկուցողին, իմ մոտ մի տեսակ հարց առաջացավ, խնդրեմ օգնեք հասկանալ, պատասխանը գտնել։ Առաջի դեպքում տիկինը խոսեց որպես ֆինանսների նախարար։ Երկրորդ դեպքում խոսեց որպես ԱԱՑ տնօրեն կապած սահմանային հատումների վերաբերյալ։ Ախ Խաչատրյան, դուք չեք կարող բովանդակային ելույթ ունենալ վարման։ Ես վարման կարգը եմ ասում։ Ես կոչ եմ անում ձեզ վերջի վերջո այդ հարցը քննարկել դահլիճում, բովանդակային քննարկում ծավալել, ձեր բովանդակային դիտողությունները ներկայացնել։ Ես ինչ վարվելակերպա, ցանկացած հարց, որին դուք դեմ եք, չեք էլ թողում սկի մտնի ազգային ժողովի օրակարգ եւ քվեարկվի։ Վաղը մյուսօրը էլի կասեք դիմությունը այսքան օրենսդրական նախաձեռնություն ներկայացրել, դիմությունը այսքան, բայց որ սկի չեք էլ թողում մտնի եւ քվեարկվի։ Էլ ո՞նց պետք է, ո՞նց եք պահանջում, որ մենք օրենսդրական նախաձեռնություններով հանդես գանք։ Եվ մեկնաբանությունները, պատճառաբանությունները ամեն ինչ են բովանդակայինից բացի։ Շնորհակալություն։